Արդեն երկար ժամանակ է ամուսարի ոսկու հանք տանող ճանապարհները փակ են, ինչի արդյունքում հանքում դադարել են աշխատանքները։ Սա էլ իր հերթին հարակից բնակավայրերում, այդ թվում Ջերմուկում, առաջացրել է գործազրկություն։ Անալիտիկ ԵՄ-ը զրուցեց զբաղվածության պետական գործակալության Ջերմուկի զբաղվածության տարածքային կենտրոնի տնօրեն Արմեն Գրիգորյանի հետ։ Ճանապարհներ փակելու հետ կապված կասեմ, որ այդ երիտասարդները լավ երիտասարդներ են, ազնիվ։ Ազնիվ նպատակներից ելնելով են ճանապարհը փակել, բայց իրականում նրանք պետք է տեսնեն, թե իրենց թիկունքում ով է կանգնած, կամ ավելի շուտ ով է թաքնված իրենց թիկունքում։ Քանի որ այս հարցը ավելի շատ այսօր քաղաքական է դարձել, քան բնապահպանական է։ Ոս երիտասարդները պետք է նաև հաշվի առնեն, որ այդ իրենց թիկունքում թաքնվողները շուրջ 2.5 տասնամյակ ապօրինի հարստացել են իրենց և իրենց ծնողներին մի փոր հացով աշխատանք տալու արդյունքում։ Այսօր ճիշտ չի այդ ամենը։ Ճիշտ նաև, որ պետությունը, կառավարությունը իր մասնագիտացված հանձնաժողովը որոշի, եթե վնաս է մեր քաղաքին, բնականաբար պետք է փակվի լիցյան ընկերությունը, իսկ եթե վնաս է աշխարհի չի կամ նորմատիվների մեջ է, բնականաբար պիտի աշխատի, ու մենք բոլորս պիտի թե ուտիկունք լինենք մեր ժողովրդական կառավարությանը, որ երկիրը երկիր դառնա, որ այս նույն երիտասարդները վաղը ուված մեջքով քայլեն մեր երկրում և ոչ թե ծանր ու կորացած մեջքով։ Նշենք, որ Լիդիան Արմենի ընկերությունը տարածել էր տեսանյութ, որին կից տեքստում հայտարարել էր. Ամուսարի հանք տանող ճանապարհների անօրինական փակուղները ֆինանսավորվում են տարբեր շահագրգիռ մարդկանց կողմից։ Լիդիան ունի հիմնավոր կասկածներ, որ նման բողոքի ակցիաներ հրահրողների և աջակցողների մեջ կան նաև հանքարդյունաբերական ընկերություններ։ Բնականաբար նրանք ազնիվ մղումներից ելնելով են փակել, բայց նորից եմ ասում, նրանց թիկունքում կանգնած մարդիկ շեղում, հետին միտքը լրիվ ուրիշ է, ու ես նկատել եմ, որ Հայաստանում սա առաջի դեպքը չէ։ Հիմա, եթե կառավարությունը տվեց դրական կամ բացական պատասխան, բնականաբար նի մարդկանց մի ստվար զանգված դժգոհ է լինելու անկախ պատասխանից, ու ես առաջի դեպքը չէ, ինձ թվում է, որ սա տանում է ռեյտինգի կցելուն ըստ մեր նոր ժողովրդական կառավարության։ Գրիգորյանը խոսեց նաև այն մասին, թե ինչ ներդրումներ է կատարել Լիդիան ընկերությունը Ջերմուկում, նշելով, որ դեռ շատ աշխատանքներ կտանեին, որոնք ավելի կզարգացնեին Ջերմուկը։ Մինչև նույնիսկ Ջերմուկը ազդակ համայնք լինելու, մինչև ազդակ համայնք լինելը, այդ ազդակ համայնք դեռ խոշորացումից հետո, հենց կողք արվեստի դպրոցն է, քիչ այն կողմ մանկապարտեզը վերանորոգել է Լիդիանից երկու հիմնարկները, մանկական արվեստի դպրոցն ու մանկապարտեզը։ Էլի շատ գործեր է արել, աչափում, կեչուտում էլի մանկապարտեզը վերանորոգել, ցանկալի կլներ, որ ավելի շատ անեին, բնականաբար, ու տարիների ընթացքում հատկապես կանեին։ Ուրեմն ես իրենց առաջարկում եմ, ասում եմ բերեք Ջերմուկի մյուս թևի վրա մի 100-200 հեկտար փշատերև տնկեք ու ձմեռային տուրիզմ զարգացնենք, որտեղ էս մեր քաղաքը ձմեռային տուրիզմ կարա ունենա, եթե համապատասխան, ասենք, այնտեղ կլիներ դահուկային այդ վասկուղիներ, ճոպանուղին են կոմ կբարձանար եւ այլ, ասենք, մարդիկ կզբաղվեին։ Այսօր ոչ մի բիզնեսմեն փող չի դնում 15-20 տարի հետո վերցնելու համար, իսկ Լիդիանը կարար աներ նաև այդ բնապահպանական հարցը, այդքան փշատերև կտնկվեր, որը ձմեռը նորից դտված են կտար մեր քաղաքին։ Գրիգորյանը խոսեց նաև այն մասին, որ Լիդիանը ազգային պարկ հիմնելու ցանկություն է ունեցել, նշելով, որ Ամուսարի հանքի փակումը վերելու է սոցիալական վիճակի վատթարացման և գործազրկության, ընդգծելով նաև, որ արտագաղթի մակարդակը զգալիորեն իջել էր հանքը բացվելուց հետո։ Դե բնականաբար ազդում է արտագաղթի ու սոցիալական վիճակի վրա, հենց այս անորոշ վիճակն էլ արդեն ազդում է մարդկանց վրա շատ, նրանք չգիտեն փնտրեն աշխատանք, թե սպասեն աշխատելու են, թե չէ։ Ու այս ամառվա ամիսներին շինարարությունը հիմնականում աշխատում ամառը 6-7 ամիս, այդ սեզոնային է, ամառը գարուն աշունը, ու այս ամիսներին նրանք այսօր պարապ են այդ երիտասարդները, ձմեռը ինչով պիտի ապրեն, մենք արդեն լուրջ խնդիր կունենան իրենք։
Գրիգորյանի համոզմամբ հանքիչ աշխատելու դեպքում կառավարությունը պետք է մտածի, թե ինչպես է լրացուցիչ աշխատատեղեր բացելու ջերմուկի և հարակից բնակավայրերի բնակիչների համար։ Դե այդքան էլ մոտ չի Լիդիանի հանքը ջերմուկ քաղաքի, եթե տենց հաշվենք։ Մանավանդ երբ որ ասում ենք ձմեռային տուրիզմ զարգանար ջերմուկի հակառակ կողմում, առանձնապես իմ կարծիքով չեր խանգարի իրար։ Ուրիշ բան հանքի շուրջ տուրիզմով զբաղվեն, այդ արդեն անհամատեղելի կլներ, բայց ասենք 10 կիլոմետրից ավել հեռավորության վրա ինձ թվում է մեծ խանգարելու բան չէր լինի այդքան էլի։ Անալիտիկը նաև զրուցեց Ամուսարի հանքինքից բնակավայրերի բնակիչների հետ, հասկանալու համար նրանց վերաբերմունքը հանքի շահագործմանը։ Իսկ եթե ես եմ ճանապարհ փակում, ճումիկի ճանապարհ եմ փակում։ Այսինքն դուք սխալ եք համարում ճանապարհ փակվահել։ Այո, միանշանակ։ Ես ուզում եմ պետությունը լինի, որտեղ օրենք կարգ։ Դե չէ, մայիսը լի, մայվելը մի ճանապարհ փակեմ, ոչ գնատեք։ Ասեն չեմ ուզում տարգովին աշխատի։ Է, Լիդիան ուզում են անպայման բացեն աշխատեն, մեր երիտասարդությունն էլ մենք էլ, վերջ էլ ես մենք։ Թող ուսումնասիրությունները կատարվի, ասել են 12 աշխատանքային օրում պետք է վարչապետին զեկուցեն, Փաշինյան Նիկոլին։ Հիմա զեկուցեն, եթե վնաս չի, ասենք հա, թող աշխատեն։ Թե ապահով են նորմալ ավտանգությունը, մարդկանց առողջությունը, իրենց ամեն ինչ ապահով։ Իսկ ճանապարհը փակելու հետ կապված ինչ բան։ Չես սխալ բանա ճանապարհը։ Պետք է հարցերը նորմալ լուծեն, հարցեր։ Ճանապարհը փակելը դա հարցի լուծում չի, բալից որ ասեմ։ Հիմա եթե հնարավոր չէր բացել, թող սկզբից չբացեին։ Ճիշտ է։ Դե հիմա որ բացել են, թող իրանք մտածեն, ո՞նց են բացել, ով է թույլ տվել։ Իրանք էլ թող թույլ տան բացվել, ոչ թե փակելու։ Գևորգ, որ դու Հայաստանը արտադրեց, ուրիշ այդ արտազամանի արտադրողը գնաց։ Դու արտադրի, ոչինչ չես անելու։ 1500 մարդ է աշխատում այնտեղ։ Եթե ժողովրդին վնաս չտամ, թող աշխատի։ Դա մեր համար օգուտ է, ոչ մի վնասը չկա։ Առանց հանք արդյունաբերության տնտեսությունը չի զարգանա, այդքան աշխատատեղեր կկրճատվեն, գործազուրկ կլինեն։ Իմ կարծիքը, եթե նորմալ բացվի բնակապահպանության ասածով, դո բացվի։ Աշխատատեղեր կլինի։ Կարծիք ունեք Ամուսարի հանքի շահագործման հետ կապված։ Ինչ արա, մարդիկ աշխատում էին էլի, թո աշխատեին էլի, բռնին փակին։ Թե պիտի մաքուր աշխատի, ճիշտ աշխատի կողմը, որովհետև համայնքում ոչ միայն համայնքում, ամբողջ տարածաշրջանում համարյա ոնց է չլինի մի 6000 հոգի կաշխատի ընթացքում արդեն բացվելուց հետո։ Ինչ չաշխատի, այսօր բոլորիս հասնել դրանց է գալի, էլի, որ 10 հոգի էլ սկսում է լավ աշխատել, արդեն նշանակ համաձայնեք, որ մնացածն էլ են սկսում լավ ապրել։ Բոլորի գործը միաժամանակ նակարդակով բարձրանում է։ Այսինքն դուք սխալ եք համարում ներկայումս ճանապարհի փակ լինելը։ Եթե որևէ լուրջ պրոբլեմ չկա, իսկ ես գիտեմ, որ չկա, համարում սխալ։